Ուզեմ հասկանամ այսօր մեր օրը ոնց է անցնելու, ինչ ենք պատրաստելու։ Շատ թեժ է լինելու մեր օրը այսօր։ Ուրա։ Պիստակը դուք կգդրեք, տեսնեմ։ Պիստակը կտրեմ։ Ոնց։ Ձեզ լավ է։ Շատ։ Իտալական էլ է որոշ շապրոնեզի նման։ Օրինակ ինչ կա տեղ։ Իրանց պաստաները մեր արիշտան։ Հաստեր ենք խառնում, հետո խառնում ենք հաստեր։ Ստեղ խառնենք։ Մանկությունս հիշեցի, հա։ Փոքր վախտ էի արվակերի երևի։ Ռոստոմի նորամուծությունն է։ Ինչ տավ։ Համով բան տավ։ Թայնեի հոտը գալիս է, զգում ես, էլ գա, թայնեի զգում ես, հոտը։ Լավ է։ Գեր որ ես ինչ են կարել։ Հիմա գիկը բարոն եմ ասոր չեն կարել։